Ադրբեջանի պաշտպանության նախարարության հաղորդագրությունը, թե իբր սեպտեմբերի 5-ին ժամը 9:55-ի սահմաններում Հայաստանի զինված ուժերի ստորաբաժանումները կրակ են բացել սահմանագոտու արևելյան հատվածում տեղակայված ադրբեջանական դիրքերի ուղղությամբ, չի համապատասխանում իրականությանը։ Ավելի վաղ Հայաստանի Հանրապետության վարչապետի աշխատակազմն առաջարկել էր հրադադարի ռեժիմի խախտման դեպքերի կամ այդ մասին տեղեկությունների հետաքննության Հայաստան-Ադրբեջան համատեղ մեխանիզմ ստեղծել, ինչին մինչև օրս Ադրբեջանը չի արձագանքել։ Կառավարությունը հաստատել է սահմանազատման հանձնաժողովների համատեղ գործունեության կանոնակարգը։ Հարցը ընդգրկված էր կառավարության սեպտեմբերի 5-ի նիստում չզեկուցվող հարցերի շարքում և հավանություն ստացավ։ Կանոնակարգը Հայաստանի օրենսդրությամբ սահմանված կարգով ներկայացվել է կառավարության քննարկմանը, որից հետո կմեկնարկի ազգային ժողովում դրա վավերացման ընթացակարգը և այդ նպատակով փաստաթուղթը նախ կուղարկվի սահմանադրական դատարան սահմանադրությանը դրա համապատասխանությունը որոշելու համար։ Ելփին բնակավայրում սուբվենցիոն ծրագրով կառուցվում է մանկապարտեզ, այս մասին Facebook-յան իր էջում գրել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Ծրագրի արժեքը 343.4 միլիոն դրամ է, որի 80%-ը 274.7 միլիոն դրամը հատկացրել է կառավարությունը։ Պետական եկամուտների կոմիտեի էլեկտրոնային առևտրի և օդային տրանսպորտով իրականացվող փոխադրումների վարչությունում հայտնաբերվել է մաքսային կանոնների խախտման նոր դեպք։ Օրերս Զվարթնոց օդանավակայանի ուղևորների ժամանման սրահի մաքսային հսկողության գոտում ՊԵԿ մաքսային ծառայողների կողմից մաքսային հսկողությանը ենթարկվել Շարժա Երևան չվերթով ժամանած Հայաստանի քաղաքացի և վերջինիս ուղեբեռը։ Մաքսային զնման արդյունքում նրա ուղեբեռից հայտնաբերվել են ոսկենման մետաղից պատրաստված 4 հատ 31 գրամ քաշով դեղին թևնոց, թանկարժեք քարերի տեղադրման հենակներ արկայությամբ։ Ադամանդ քարերի համար նախատեսված 239 հավաստագիր։ Անձիմաքսային զնման արդյունքում էլ քաղաքացու մոտ հայտնաբերվել է տարբեր տրամաչափերի ադամանդանման թափանցիկ քարերով լցված 37 պոլիէթիլենային տոպրակ ընդհանուր 246 գրամ քաշով։ Նշված դեպքի արդիվ կազմվել է մաքսանենգության դեպքի վերաբերյալ արձանագրություն և փոխանցվել է քնչական կոմիտե։ Իրանը կոշտ պատասխան կտա թշնամիներին Թեհրանում, որպես հյուր գտնվող Համասի քաղբյուրոյի ղեկավար Իսմայիլ Հանիեի սպանության համար, սակայն դրա ժամանակը դեռ հստակ չէ։ Այս մասին հայտարարել է Իրանի զինված ուժերի գլխավոր штаբի պետի տեղակալ գեներալ-մայոր Ալի Աբդուլլահին։ Սիոնիստական ռեժիմի երազանքը, որ Իրանը չի պատասխանի այդ հանցագործության համար, երբեք չի իրականանա, ասել է նա։ Աբդուլլահին նաև քննադատել է արևմտյան երկրներին Իսրայելի հանցագործությունների հանդեպ անտարբեր մնալու համար։